315 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Հետևում են կարևոր զարգացումներին առաջին դրատվականի եթերում օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Ադրբեջանական կողմը կեղծի և ապատեգատվություն է հերթականը տարածել Արցախյան ուղղությամբ հաղորդագրությունը, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները օգոստոսի 27-ին ժամը 12:30-ի սահմաններում ամրաշինական աշխատանքներ են կատարել Քարվաճարի ուղղությամբ, ինչն իբր թե կանխվել է ադրբեջանական զինուժի գործողությունների արդյունքում հերթական ապատեգատվությունը։ Իդեպ Տելեգրամյան ալիքները տեղեկություններ ու տեսանյութ են հրապարակել, թե գիշեր անհայտան զինք հասել են Արցախի նախագահի նստավայր և կրակ բացել, տուժածների մասին տեղեկություններ չկան։ Արցախի նախագահ Արեգ Հարությունյանի պաշտոնական Facebook-յան էջն էլ ջնջվել է ադրբեջանական կողմի տևական բողոքների հետևանքով։ Նախարարի նախագահի աշխատակազմից են հայտում, թե 459,000 հետևորդ ունեցող էջի դեմ ամիսներ շարունակ ակտիվ բողոքներ են ներկայացվել ըստ էության ադրբեջանական կողմից և էջի պատասխանատուները սահմանված ընթացակարգերով իրենց դիմում բողոքն են հղել Facebook-ի ներկայացուցիչներին, նաև ներկայացնելով էջը ջնջելու որոշումը չղարկելու պահանջ և հիմնավորումներ։ Օգոստոսի 25-ին Լաչինի Միջանսկի Կորնիձորի սահմանային հատված է այցելել ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկը։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը Անջեյ Կասպրշիկին ներկայացրել է Միջանսկի շուրջ ստեղծված իրավիճակն ու ցուցադրել Հակարի կամրջի վրա տեղադրված ապօրինի անցակետը։ Բարձրաստիճան պաշտոնյան հրաժարվել է պատասխանել լրագրողների հարցերին, խնդրելով դրանք գրավոր ներկայացնել։ Այս ֆոնին Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը հայտարարել է, թե պատրաստ են Ադրբեջանի հետ ըստ էության հանդիպել ռուս խաղապահների տեղակայման վայրում կամ այլ անվտանգ տեղում։ Ստեղծված իրավիճակում պետք է հստակեցնել նպատակը և առանց ուշացնելու դիմել հստակ քայլերի ու գործողությունների։ Առանց կոնկրետ հիմքերի ու սպասելիքների անհուսորեն չսպասել, որ ինչ-որ մեկը կգա և մեր փոխարեն կլուծի բոլոր խնդիրները։ Կարծում եմ, որ պետք է դիմել Ռուսաստանի Դաշնությանը, իրավիճակով հետաքրքրվող բոլոր դերակատարներին, ստեղծված իրավիճակի, անվտանգային խնդիրների, Արցախում ստեղծված հումանիտար աղետալի վիճակի շուրջ Ադրբեջանի հետ հանդիպում կազմակերպելու առաջարկ պահանջով։ Քանի որ որևէ մեկը չի կարող երաշխավորել Ադրբեջանի տարածքում մեր քաղաքացիների ֆիզիկական անվտանգությունը, այդ հանդիպումը կարող է տեղի ունենալ ռուսական խաղապահ-ուժերի տեղակայման վայրում կամ ցանկացած այլ անվտանգ վայրում երրորդ կողմի մասնակցությամբ, որի միջոցով պետք է ապահովվի քննարկման կառուցողականությունը և ձեռք բերված պայմանավորվածությունների անխախտելիությունը։ Նախկինում ևս եղել են ամենատարբեր հանդիպումներ ու պայմանավորվածություններ, սակայն դրանք երբեք չեն պահպանվել և այսօր արդեն ունենք այն վիճակը, որի ականատեսնենք բոլորս։ Միջազգային մասնակցությունն անհրաժեշտ է նաև մեր խոսքը լսելի դարձնելու համար, որովհետև այն ինչ կարող է ներկայացվել մեր կողմից, ցավոք որևէ մեկ ուրիշը չի ներկայացնում։ Իսկ հնարավոր չէ որևէ հաջողության հասնել, եթե մեր խոսքը ոչ մեկի համար լսելի չէ։ Ես համոզված եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը կարող է և ունակ է կազմակերպել ստեղծված իրավիճակի քննարկման նպատակ հետապնդող հանդիպում։ Պետք է կանգ առնել և հստակ հասկանալ, թե ուր են գնում և ինչ ճանապարհով, ում օրակարգով և ինչպես։ Այդ ընթացքում առաջ քաշելով նաև սեփական օրակարգը։ Այդ հանդիպման արդյունքները պետք է ներկայացնել հանրությանը և դրանից հետո ընդունել համապատասխան որոշումներ։ Պաշտոնական Ստեփանակերտի և Բաքվի հանդիպման անհրաժեշտության մասին վաղուց են խոսում։ Անցած ամիս Միացյալ Նահանգների նախաձեռնած հանդիպումները Սոֆիայում և Բրատիսլավայում ձախողվել էին, տապալվել էին ըստ Կարնեգի հիմնադրամի ավագ վելուճաբան Թոմաս Դվալի տեղեկությունների, առնվազն Սոֆիայի հանդիպումը ձախողվել էր Ռուսաստանի ջանքերով։ Երկրորդ հանդիպանը հրաժարվել էին ներկայանալ Ադրբեջանի ներկայացուցիչները։ Փոխարենը Մոսկվան Արցախյան կողմին պարտադրում է հանդիպումն անցկացնել առանց միջազգային միջնորդների։
Ադրբեջանի տարածքում։ Օգոստոսի 5-ին նման մի հանդիպում ըստ Ադրբեջանի նախատեսված էր Եվլախում։ Պաշտոնական Ստեփանակերտը հաստատել էր, որ Ադրբեջանի Եվլախ քաղաքում Բաքվի ներկայացուցիչների հետ հանդիպման պայմանավորվածություն եղել է, սակայն Արցախյան կողմը մերժել է այդ հակարի կամրջի մոտից Վագիվ Խաչատրյանի առևանգման դեպքից հետո։ Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանն առցանց ասուլիսում նշել է, թե Արցախն Ադրբեջանա-Ղարաբաղյան խնդրի խաղաղ կարգավորման կարիք ունի, սակայն նման բանակցությունները պետք է ընթանան միջազգային ձևաչափով, իսկ Վագիվ Խաչատրյանի առևանգումը հաստատել է առանց միջնորդների նման հանդիպան անհնարինությունը։ Ղարաբաղյան կողմը պարբերաբար առաջարկություններ է անում, սակայն ադրբեջանական կողմը դրանք անտեսում է։ Արցախյան կողմը ամենաշագրգիր կողմն է, որպեսզի խաղաղ ճանապարհով բանակցությունների միջոցով մենք կարողանանք հասնել Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորմանը։ Այստեղ ուղղակի մի քանի կարևոր հանգամանք պետք է նշենք։ Առաջինը, որ նման բանակցություններով պետք է ընթանան միջազգային ձևաչափի շրջանակներում, ինչը թույլ կտա ներգրաված կողմերին տեսնել, որ այդ բանակցությունները ընթանում են միջազգային իրավունքի նորմերին պահանջների համապատասխան։ Եվ երկրորդը, պետք է ամրագրվեն հստակ երաշխիքներ, որ կողմերը ստանձնած պարտավորությունները կատարելու են, աշվառնելով մենք ունենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, որտեղ նաև կա Ադրբեջանի նախագահի ստորագրությունը, որը խախտվել է։ Ինչ վերաբերում է այն առաջարկներին, որ մենք ստացել ենք երրորդ երկրի տարածքում հանդիպել, այո, եղել են օգոստոսի սկզբին նախատեսվում էր նման հանդիպում Արցախյան կողմը ընդունել, ադրբեջանական կողմը վերջում չեղարկել է մասնակցությունը, և մենք ստացել ենք Եվլախում հանդիպելու մասին առաջարկ, բայց ինչպես տեղյակ եք, մեր հայրենակիցը Վագիվ Խաչատրյանը, որը Կարմիր Խաչի միջոցով տեղափոխվելու ժամանակ Հայաստանի Հանրապետություն առևանգվել էր ադրբեջանական ուժերի կողմից, և այդ տրամաբանությամբ ինչ-որ հանդիպումներ, հատկապես առանց միջազգային միջնորդների, առանց երրորդ կողմի ներկայությամբ հանդիպումներ Ադրբեջանի տարածքում անհնար են։ Արցախի նախագահի մամուլի քարտուղար Լուսինե Ավանեսյանը եւս հաստատել էր տեղեկությունը։ Ազատության հետ զրույցում նշել, թե Արցախյան կողմը Բաքվի հետ երկխոսելու առաջարկներ ստացել է հանդիպումները, սակայն տարբեր պատճառներով չեն կայացել։ Ինչ վերաբերում է Եվլախում հանդիպում կազմակերպելու առաջարկին, ապա դրան հաջորդել է Արցախի քաղաքացի Վագիվ Խաչատրյանի առևանգումը Լաչինի միջանցքից։ Այդ փաստի արձանագրումն իսկ մերժում է որևէ պայմանավորվածության գոյությունը, նշել էր խոսնակը։ Այժմ էլ ադրբեջանական կողմը լուրեր է տարածում, թե առաջիկայում հանդիպում է կայանալու Ադրբեջանում Բարդա քաղաքում։ Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները վերջին անգամ հանդիպել են Գառնան սկզբին ռուսական ՀԱՊ զորախմբի կենտրոնակայանում։ Ստեփանակերտից հայտնել էին այն ժամանակ, որ դրա ընթացքում տեխնիկական եւ հումանիտար հարցեր են քննարկվել։ Ադրբեջանի ներկայացուցիչն էլ հայտարարել էր, թե քննարկել են Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին ինտեգրելու հարցեր։ Արցախի նախագահ Արեգ Հարությունյանն այն ժամանակ ասել էր, որ մարտի 1-ին կայացած հանդիպումից հետո Ադրբեջան իր խողովակ ներով Լեռնային Ղարաբաղի իշխանությունը փոխանցել է, կամ ընդունում են ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ խնդիրները չեն լուծվելու, հակառակը լինելու են ավելի կոշտ եւ կտրուկ քայլեր։ Ինտեգրացիոն քաղաքականության մի մասնիկն է Բաքվի առաջարկը Աղդամի ճանապարհը, որին համաձայնել են ակնհայտորեն ըստայության կորինական ասնի Լաչինի Միջանցքի շրջափակումը։ Պարզ է, որ Բաքվի նպատակն է կտրել Հայաստանի եւ Արցախի Հանրապետության կապը, արգելափակելով հենց Միջանցքը։ Միջազգային հանրությունը, այդ թվում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, անվտանգության խորհրդի նիստից առաջ հայտարարել էր, թե Աղդամի ճանապարհը կարող է գործել, բայց այն չի կարող փոխարինել կամ այլընտրանք լինել Լաչինի միջանցքին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան անցած շաբաթ կառավարության նիստում հայտարարել էր, թե Բաքուն շարունակաբար տորպեդահարում է Ստեփանակերտի հետ երկխոսությունը։ Նա հավաստի տեղեկություններ էր ստացել, որ Լաչինի միջանցքը միակողմանի բացելու ծրագրեր են մշակվում Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, բայց մուտք թույլ չտալու ուղղությամբ։ Մեր ունեցած տեղեկությունները վկայում են, որ Բաքուն տարբեր միջոցներով շարունակաբար տորպեդահարում է Ստեփանակերտի հետ երկխոսությունը, փորձելով դրա պատասխանատվությունը դնել Լեռնային Ղարաբաղի վրա։
Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներին ու անվտանգությանն առնչվող հարցերը պետք է հասցեագրվեն Բաքու Ստեփանակերտ դիրքորոշության միջոցով միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Այս համատեքստում էական է նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 7-րդ կետի կատարումը, որն ուզում եմ ուշադրություն հրավիրել, նախատեսում է փախստականների և ներքին տեղահանվածների վերադարձ ոչ միայն Լեռնային Ղարաբաղի տարածք, այլև հարակից շրջաններ։ Սա նշանակում է, որ ոչ միայն Հադրութի, Մարտակերտի, միշարք գյուղերի, Մարտունու միշարք գյուղերի, այլև Գետաշենի, Մարտունաշենի, Շահումյանի և մյուս շրջանների հայերը արժանապատվոր են և անվտանգ իրենց տները վերադառնալու հնարավորություն պիտի ունենան։ Միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծել Հայաստանի Հանրապետության հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Պիտի տեղեկացնեմ, որ մենք ադրբեջանական կողմին ենք փոխանցել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մեր նոր առաջարկները։ Իդեպ Արցախի պետնախարարը ռուսական միջնորդությամբ հանդիպում կազմակերպելու առաջարկից զատ նաև քննադատել էր Հայաստանի իշխանություններին պնդել, թե բավարար ջանքեր չեն գործադրում Արցախի դիրքորոշումները աշխարհին հասցնելու համար։ Արցախի նախագահինքից հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը ֆեյսբուքյան տեսահղերցում նշել էր, թե հենց Արեք Հարությունյանը, Գուրգեն Ներսիսյանը, Ռուբեն Վարդանյանն Արցախում իրականությունը չեն գիտակցում։ Դուք իրականությունը չեք գիտակցում, ոչ ինքն է իրականությունը գիտակցում, ոչ Գուրգեն Ներսյանն է իրականությունը գիտակցում, վեր Ռուբեն Վարդանյանն է իրականությունը գիտակցում։ Իրականությունը կգիտակցան վեր, գիտակցեին, որ գնային հերթերում կանգնեին, որ չկարողանային ստեղից ինչ-որ տեղ շարժվեին, մեզ նման օրեկան 15-20 կիլոմետր, որ մանկային հացի հերթերում բանում կռիվ տեսնեն, այդ զզվանքը տեսնեն, այդ ժամանակ իրականությունը իրանք կանեին։ Իրականությունը նաև, որ 3 օրվա ընթացքում այնքան է թերի կառավարումը, որ ձեցքի պիտանին 500 մետր ճանապարհը 3 օր տնելիս են լալ, 3 օր մարդիկ գալիս են ձեցքի բանիցան վեր պիտանի յուրին, բայց ձեցքի բանիցին պիտանին վեր 500 մետրից պիտի բերեին ձեցքի բանիցան վեր բիժեն, ահար, բերյալ չեն, երրորդ օրը մենք խառնվալանք վեր բերին, այս է իրականությունը, թերի կառավարում, ագրեսիա ադրբեջանի կողմից, սա պատերազմը չի կանգնել, սա ասադ է, սա պատերազմի տեսական, ուրիշ է մասը։ Ռուսաստանի ձերքերը թափտալ մեզանից, ավելի շուտ ոչ թե ձերքերը թափտալ, այլ ասում եմ, ստատուս կողմից ռուսականը վերել է, Լավրովը վերել է, ինտեգրացիայի պլան առաջարկել։ Ժողովուրդ կարտերը հիմա ինչի հետ ենք վախենում, ասում է Ռուսաստանի բան չասենք, արա էլ ինչ անենք, Ռուսաստանի ֆլագը երենք այլ ստավ շորտ ուալ, ամեն ձևի սպասիբա Ռասիան, տորտերով, մորտերով, դուք չեք հասկանում, որ դա օգուտ չի։ Թես չկնարտուվալ եվ այլան ասա ամես մարդիք ու վերքրն ասա ամեն ձևի յուլայինքին են, էլ հինչ հարաբերությունները խզինք Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ։ Դրա համար ստատուսկվոն, Պուտինի ասած ստատուսկվոն, Լավրովը երկու տարուց հետո գալ ես պլան ինտեգրացիայի ձեզ տենտան։ ԱՄՆ-ն դեռ Ֆրանսիային ճնշում է, ԱՄՆ-ն ու Ռուսաստանը, որ Ֆրանսիան ինչ-որ դոկումենտ չհանի։ Հիմա մոքրեստես սոված կտորում, պետցերի կարտերյով։ Առաջին լրատվականի տեղեկություններով Արցախում այսօր բողոքի ակցիային անելու կանայք, պանջելով տեղական իշխանությունների ծապահովել իրենց անվտանգությունը կամ անվտանգ հեռացում Հայաստան։ Արցախում նաև շարքային քաղաքացիներն էլ դժգոհում են իշխանությունների պահվածքից։ Քիք ժողովրդ ձեր խոցը ради ваших детей тюсек եկլահա։ Тюсек եկս էտի գիատես կտրե, յատեն կտրե մը սպանում է։ Ինչ պիտի ասե։ Պենա Վերաշման Արայք Արությունյանը դիսակելա, ինչ պետք է ասա Արայք Արությունյանը, ուզում գիտա։ Վեշին պենսելու չէ, լսլանա, յան ստադուլ եմ անում, յա քայլադուլ եմ անում, յա էլամ գիտում չում ինչ եմ անում, յա պայքարում, յա էլ Գուրգենը դիսակելա, ասե պայքարում, պայքարում դուք էլ ասաք այո, են այո ծովացողներ, են դղան ասում, ինչինիք այո ասում, հեսկանում չկ։ Տսակ վեց ես խապելն, իրեք ամիսակ ես նորիցան խապելն։ Երկու ամիս առաջ պետությունը նորիցան միտինգ առած է, կառավարություն կոչեցավ, դեր Ծզանովա ինքը կառավարություն, դեր Ծզանովան նախագահել, նախարարել, ամեն ինչ էր։
Արցախում տեղեկություններ են տարածվել, թե ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարի փոփոխություն է լինելու, գեներալ Լենցովն արդեն լքել է Արցախը, իսկ նոր հրամանատարի անունը կպարծվի առաջիկայում։ Լենցովը նշանակվել է ապրիլի 25-ին ուղիղ 2 օր անց Բաքվի կողմից Բերձորի արտատարածքային միջանցքում ապօրինի անցակետ տեղադրելուց հետո, թեպետ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն միջանցքը պետք է գտնվի ռուսական զորքերի վերահսկողության տակ։ Մինչ իրավիճակն Արցախում սրվում է ժամ առ ժամ, Ռուսաստանը նոր մարտավարություն ունե կարծես որթեգրում փորձում են Հայաստանի նպարտադրել հրաժարվել Պրահայի հանդիպանը ստանաց պարտավորություններից։ Հիշեցնենք, Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, թե ճանաչում է Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքը, ակնկալելով, որ Ադրբեջանը կճանաչի Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրը։ Ադրբեջանը մինչ օրս չի ճանաչել, Մոսկվայից փորձում են պարտադրել Հայաստանի իշխանություններին հրաժարվել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու հայտարարությունից։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկին այսօրերին հանդիպումներ է ունեցել նախկին ու ներկա պաշտոնյաների նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որպեսզի Պրահայից հրաժարվելու հարցով ավելացնեն ճնշումը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Ռուսաստանի Պեդումայի Եդինայ Ռոսիա խմբակցության պատգամավոր Եվգենի Ֆյոդորովը հարցազրույց է տվել հակինազին ադրբեջանական, նշել, թե Մոսկվան դժգոհ է Հայաստանի վարած քաղաքառուսական քաղաքականությունից։ Ըստ պատգամավորի, ոչ մի Ֆրանսիա կամ ՆԱՏՕ Հայաստանին չի օգնելու, իսկ Փաշինյանի արտաքին կուրսը կբերի նրան, որ Հայաստանը որպես պետություն կդադարի գոյություն ունենալ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն է Լաչինի շրջանում հայտարարել է, թե միջանցքում անցակետը տեղադրել է միջազգային իրավունքի համաձայն, միաժամանակ խոստովանելով, որ այդ քայլի պատճառով Ադրբեջանը ճնշումների է ենթարկվել։ Ըստ Ալիևի, տարբեր միջազգային կազմակերպությունների շրջանակներում Հայաստանն ու նրա դաշնակիցները իբր տարբեր դավադրություններ են հյուսում Ադրբեջանի դեմ։ Եվ թեմայի վերաբերյալ զրուցելու համար այս պահին Ստեփանակերտից մեզ է միացել Արցախյան պատերազմի վիրավորների միություն հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Բաբայանը։ Պարոն Բաբայան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Արցախի պետնախարարը դիմել է ռուսական կողմին Ադրբեջանի հետ բանակցություն կազմակերպելու նպատակով, եթե հաշվի առնենք Արցախը Ադրբեջանին ինտեգրելու Լավրովյան առաջարկներն ու փաստաթուղթը, որը հրապարակվեց վերջերս, ռուսական նախաձեռնության պատմիսի հանդիպումը ինչ արդյունք կարող է տալ։ Ուրեմն Ադրբեջանը արդեն մի քանի անգամ հաշվի առնելով, որ Ադրբեջանը արդեն տարի է չի ընդունում այլ ֆորմատներ, բացի երկխոսությունը, չեմ համարում, որ այդ տարբերակը կանցնի, այսինքն երրորդ երկրի միջնորդության բանակցություն։ Բայց հայտնի էր դարձել, չէ՞, որ Ադրբեջանը կարծես թե նույն ռուսական միջնորդության և Լախում հանդիպում էր փորձում նախապատրաստել, ինչը նաև Արցախյան կողմը հաստատեց, որ Արցախի ջանքերի և նաև Վագիվ Խաչատրյանի առևանգման դեպքից հետո Արցախը պարզապես հրաժարվել է, այսինքն նման փորձ եղել է ռուսական կողմից, բայց Ադրբեջանի տարածքում։ Հիմա կարծես Արցախը այդ ամենը հաշվի առնելով կրկին դիմում է ռուսներին, որպեսզի նրանց միջնորդությամբ նման հանդիպում տեղի ունենա։ Միջդեռ նաև տեղեկություններին տարածվել այս ֆոնին, որ Արևմուտքը, մասնավորապես Վաշինգտոնը, եւս նախապատրաստում է երրորդ երկրում արդեն միջազգային ներկայությամբ, ինչպես ասում են, երրորդ աչքի ներքո նման մի հանդիպում կազմակերպել, եւ ահա մենք կարծես թե Արցախից դեպի ռուսական ուղությամբ ենք ազդակներ ստանում։ Ճիշտ ասած, երրորդ երկիրը կլինի դա Ռուսաստանը, թե կլինի դա միջազգային ուղությունը, կապ չունի Ադրբեջանի համար, մեկ էլ ասել, որ ոչ թե Արցախի ներկայ, Արցախն է հրաժարվել այդ բանից, բանակցություններից, այլ Ադրբեջանը հենց հրաժարվել, քանի որ երրորդ երկրի մասնակցության մասին է խոսքը։ Արցախը չի բան չի արել, Արցախի ներկայացուցիչների ոչ մի վաղ էլ, ոչ մի ժամանակ էլ չեն հրաժարվել բանակցություններից, բայց երրորդ կողմի միշտ պահանջում, իսկ Ադրբեջանը այդ երրորդ կողմը հասկացողությունը չի։ Լավ, հասկանանք, Արցախը ռուսական միջնորդությունից ինչ արդյունք է ակնկալում, երբ ռուսները հստակորեն Արցախի ապագան տեսնում են Ադրբեջանի կազմում։ Արցախը, ճիշտ ասած, այս պահին չգիտենք արդեն ինչ է ակնկալում, այսինքն պաշտոնակ չգիտենք ինչ է ակնկալում, քանի որ ոչ մեկ դուրս չի գալի, մի հստակ բան ասի, ասենք, օրինակ, այս ճանապարհով ենք գնում, այն ճանապարհով ենք գնում,
ոչ մեկ իրատեսական ոչ մի բան չի ասում, խոսքս է արվում իհարկե պատասխանատու մարմիններին, դրա համար էլ ճիշտ ասած այդ հարցին չեն կարող տենց հստակ պատասխան։ Օրերս Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում հայտարարեց, թե Երևանը տեղեկություններ ունի հավաստի, որ Ադրբեջանը պատրաստվում է Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացել, ըստ էության թույլ տալով արցախցիներին լքել իրենց հայրենիքը։ Այս տեղեկատվության Արցախում ինչպես են արձագանքում։ Նենց թեթևի թեթևակի, որ ասենք, ուճափայի դրամատուրգիայի խոսակցությունների ուճափային ճիշտ կա, բայց թե որտեղից է Նիկոլ Փաշինյանին այդ ինֆորմացիան, ճիշտ ասած չգիտեմ, եւ սկի մեծամասամբ չի էլ վերաբերվում որտեղից, որովհետեւ արցախցիները իրենց տները չեն լքելու, իրենց հայրենիքը չեն լքելու, եւ բոլորն են գիտեն, որ Արցախը մենակ ապրելու է արցախցիներով։ Տելեգրամյան ալիքները տեղեկություններ եւ տեսանյութ են հրապարակել, թե Անայն Տաունզինգ հասել են Արցախի նախագահի նստավայր կրակ բացել, դժաստեր չկան, օրինակ այս տեղեկությունների հետ կապված դուք ի՞նչ մարամասներ գիտեք, կհաստատեք թե ոչ։ Ճիշտն ասած, այսօր առավոտը ես էլ եմ տես համացանցում տեսա նման ինֆորմացիա եւ ինչքանով տեղեկացա արդեն բանենարել ուժային կարուսները արդեն խնդիրը ուծել են, բայց թե ինչի համար են եկել են խոչընդոտ առաջացել, այս մանրամասն դեր տերյակ չէ, շուտով երկ տերյակ։ Շնորհակալ եմ պարոն Բաբայան մեզ միանալու և այս հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին էլ ես հիշեցնեմ, Ստեփանակերտից մեզ էր միացել Արցախյան պատերազմի վիրավորների միություն հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Բաբայանը, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։